Հայաստան Դաշինքի հարգելի գործընկերներ, մեր պայքարի սիրելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Անկախությունից ի վեր առաջին անգամ հայ մարդը գնալու է ընտրատեղամաս մի իրավիճակում, երբ հազարամյակներով բնակեցված Արցախում ոչ մի հայ չի ապրում, երբ մեր երկրի տարածքներն օկուպացված են, մեր հայրենակիցները շարունակում են գտնվել Բաքվի բանտերում, իսկ այս վարչախումբն էլ նախաձեռնել է համակարգված պայքար մեր ազգային ինքնության դեմ։ Մեզ փորձում են համոզել, որ Արցախի կորուստը անկախություն է, իսկ ինքնությունից հրաժարումը խաղաղություն։ Ուստի առաջիկա ընտրությունները պարզապես տնտեսական ծրագրերի կամ լավ սոցիալական խոստումների մասին չեն միայն, ինչքան էլ որ պարոն Խաչատրյանը բավականին գեղեցիկ ներկայացրեց։ Այս ընտրություններում հայ ժողովուրդը կանգնած է շատ ավելի խորքային ընտրության առաջ։ Սեփական անցյալը չուրացող եւ ինքնությունը պահպանող ինքնիշխան Հայաստան, թե արևմտյան Ադրբեջան, որտեղ մեզ կստիպեն փոխել մեր սահմանադրությունը, ուրանալ մեր սրբությունները եւ քանդել մեր ինքնության հիմնասյուները։ Հայաստան թե արևմտյան Ադրբեջան, ընտրությունը, երկընտրանքը շատ հստակ է, շատ պարզ է։ Ես հավատում եմ ու համոզված եմ, որ հայ ժողովուրդը ընտրելու է Հայաստանը։ Այն Հայաստանը, որտեղ պարտությունը դատավճիռ չէ եւ պարտությանը գերի չեն դառնում։ Այն Հայաստանը, որտեղ ոչ ոք չի կարող մեզ պարտադրել փոխել մեր սահմանադրությունը, ոտնատակ տալ մեր անկախության հռչակագիրը, մեր ծննդյան վկայականը։ Այն Հայաստանը, որտեղ Արցախ ասելուց հետո ներողություն չեն խնդրում, որտեղ պատմական փաստերը ցենզուրայի չեն ենթարկվում, տաբու չեն դառնում, որտեղ ցեղասպանությունը հարցականի տակ չեն դնում եւ չեն ուրանում։ Ես վստահ եմ, որ ժողովուրդն ընտրելու է այն Հայաստանը, որտեղ պետական խորհրդանիշները, ինչպիսին Արարատն է, մեր հպարտությունն է եւ ոչ թե բեռը, որից պետք է ազատվել, որտեղ չեն պատերազմում սեփական եկեղեցու դեմ այնպես, ինչպես նույնիսկ թուրքերն ու մոնղոլ թաթարները չէին համարձակվի, եւ այն Հայաստանը, որտեղ ընտանիքը, ավագ սերնդի նկատմամբ հարգանքը, հավատքը եւ ազգային ինքնությունը մեր արժեքներն են եւ ոչ թե թիրախը։ Սիրելի հայրենակիցներ, մենք հազարամյա պատմության ընթացքում շատ կորուստներ ենք ունեցել, բայց պահպանելով սեփական ինքնությունը, ողնաշարը, մշտապես կարողացել ենք վերագտնել եւ վերակերտել մեր պետականությունը։ Ուստի ինքնությունը մեր պետության վերջին սահմանն է, մեր վերջին խրամատը, եւ եթե այսօր զիջենք մեր ինքնության սահմանները, վաղն անկարող ենք լինելու պաշտպանել մեր պետության ֆիզիկական սահմանները։ Այն ժողովուրդը, որ կորցնում է իր ինքնությունը, վաղ թե ուշ կորցնում է նաև իր պետությունը։ Ուստի ես ոչ միայն որպես ազգային ժողովի պատգամավոր, այլ նաև նորանկախ Հայաստանի զավակ ուզում եմ ասել, թույլ չենք տալու որևէ մեկին նախընտրական աճուրդի հանել մեր ինքնությունը։ Թույլ չենք տալու որևէ մեկին հակադրության մեջ դնել Արարատն ու Արագածը։ Արարատն էլ, Արագածն էլ, Խուստուփն էլ, Իշխանասարն էլ մերն են։ Մերը։ Մեր ինքնության տարբեր գագաթներն են, բայց մերը։ Ինչպես մերն են եւ Մայր Աթոռը, եւ Դադիվանքը, եւ Ամարասը, եւ Տաթևը, եւ Վարնավանքը, եւ Սուրբ Ղազանչեցոցը, եւ Խոր Վիրապը, եւ Գանձասարը։ Եվ սա սադրանք չէ այն, ինչ ես հիմա ասում եմ, ինչպես որոշ վախկոտներ կնկարագրեին։ Եվ ոչ էլ պատերազմի կոչ, այլ տիրոջ իրավունքն է սեփական, պատմական, մշակութային ժառանգության նկատմամբ։ Եվ կարմիր գիծ է սա, մենք մեր ինքնությունը չենք զիջելու, չենք վաճառելու ինչ որ անկայուն նախընտրական զինադադարի համար։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ, որ իմ որդին, որ այստեղ միտեղ նստած եմ, եւ իր սերնդակիցները հիշեն, որ իրենց նախկինները այս տարածաշրջանում քաղաքակրթություն են կերտել, Սարդարապատ են հաղթել, Արցախյան հերոսամարտ են կերտել եւ չպետք է համակերպվեն այսօր պարտադրվող այն թեզի հետ, որ մենք այլևս գործոն չենք, որ մեզնից որևէ բան կախված չի, որ մեր ապագան ու ճակատագիրը գրվում են, որ գրվում է ոչ թե Երևանում, այլ տարբեր մայրաքաղաքներում, Բաքվից մինչև Վաշինգտոն, Մոսկվայից մինչև Անկարա։ Ես, մենք բոլորս այս պայքարի մեջ ենք, որպեսզի դուք ապրեք այն Հայաստանում, որտեղ Արցախի մասին խոսելը չի համարվում սադրանք, իսկ սեփական եկեղեցին պաշտպանելը հնամոլություն։ Ես ուզում եմ, որ այլևս երբեք ստիպված չլինեք ներողություն խնդրել սեփական պատմության համար եւ ամեն առիթի էլ շնորհակալություն հայտնել մեզ էթնիկ զտման ենթարկածներին։ Ես հավատում եմ, վայրկյան անգամ կասկած չունեմ։ Մենք ոտքի ենք կանգնելու, կառուցելու ենք անվտանգ եւ մրցունակ պետություն, ամուր պահելով մեր ինքնությունը եւ չդավաճանելով մեր պատմությանը։